Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը հայ-ամերիկյան դիվանագիտական հարաբերությունների 20-ամյակի առիթով էր Հոլիվուդ Նոնստոփ համերգային ծրագրով հանդես գալիս Գյումրիում։ 18 Օսկարակիր ֆիլմերի սաունդթրեքներ ներկայացվեց։ Հոլիվուդ Նոնստոփն ընդգրկում է խիզախ սիրտը, վեցսատյան պատմություն, Կարիբյան ծովի ծովահենները և այլ հոլիվուդյան հայտնի ֆիլմերի երաժշտությունների կատարումներ. Ջորջ Գերշվին, Լեոնարդո Բերշտայն, Ջոն Վիլյամս, սրանք ամերիկյանային կոմպոզիտորներն են, որոնց ստեղծագործությունները ունկնդրում է գյումրեցի հանդիսատեսը, խմբի անդամները կարևորում են երկացանկի ճիշտ ընտրությունը։ Բոլոր գործերը հայտնի ֆիլմերից սաունդթրեքեր են, արդեն հիթեր դարձած։ Իսկ նպատակը այն է, որ երիտասարդները ավելի մոտիկից ծանոթանան դասական երաժշտությանը, ավելի մաչելի երաժշտության միջոցով։ Նոնստոփի ծրագիրը պրոյեկտը միշտ նույն է, բայց առաջ անգամ այն ներկայացնում Նոնստոփը իր ամբողջապ փաթեթով։ Ընդրված ստեղծագործությունները երիտասարդական նվագախումբը համարում է դասական արվեստի տարածման բանալին։ Խմբի գեղարվեստական ղեկավար դիրիժոր Սերգեյ Սմբատյանը նշում է, որ ծրագրի առանձնահատկությունն այն է, որ հնչող երաժշտությունը ոչ թե գործիքավորված է, այլ բնօրինակով է հնչում։ Երաժշտները մենք գնել ենք նվագախումբը, գնել ենք ինձ Հոլիվուդից և մշակվել է հատուկ նվագախմբի համար լավագույն ֆիլմի երաժշտները։ Երիտասարդները երիտասարդների համար Հոլիվուդ Նոնստոփ խորագրով համերգային ծրագրի նպատակն էր հայ երիտասարդներին առավել մոտեցնել և հաղորդակից դարձնել ամերիկյան երաժշտարվեստին։ Խումբն ունի 80 և ավելի անդամ, սակայն Հոլիվուդ Նոնստոփի շրջանակում Գյումրի են ժամանել 27-ը։ Պատասխանատուն խոստով անում էր, որ այս ծրագրում կարևորվում է նաև հանդիսատեսի դերը։ Շեշտը դրում եմ երաժշտություն սիրող հանդիսատեսի վրա, իհարկե դա խոսքը չի գնում պրոֆեսիոնալ երաժշտների մասին, բայց խոսելով նվագախմբի ընդհանրապես այդ պրոյեկտների մասին Գյումրիում և ոչ միայն, ուզեմ փաստեմ, որ այն պրոյեկտը, որը հետաքրքիր է, դա արդեն ես կարող եմ ասեմ, որ Հոլիվուդ Նոնստոփը 100%-ով հաջողված պրոյեկտ է։ Հոլիվուդ Նոնստոփ համերգային ծրագիրը այսքանով չի սահմանափակվի, առաջիկայում նոր անելիքներ են նախատեսված, խումբն այլ ստեղծագործություններով է հանդես գալու։ Կփոխենք այդ երկացանկը, նույնպես շատ հայտնի ֆիլմերից, բայց մի փոքր ուրիշ ֆորմատով, բայց ընդրվել են այս սկզբունքով ամենահայտնի ֆիլմերը, իհարկե չենք կարող մենք մի համերգային հատ ծրագրի մեջ ամբողջ ներառել, բայց մյուս տարի կփորձենք ելավերի ընդլայնենք մեր երկացանկը այդ ուղղությամբ։ Մարգարիտ Ամինասյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։